Այսօր մարտի 12-ն է իմ հացադուլի 23-րդ օրը, ես գերազանց վիճակում եմ, Ռուբեն Վարդանյանն է Բաքվի բանտից ընտանիքին փոխանցված ուղերձում տեղեկացնում, որ դադարեցնում է հացադուլը, ինչ կարևոր ուղերձներ ու նպատակ ուներ Վարդանյանը հացադուլ հայտարարելով։ Ցույց տալ, որ չկա իրական դատավարություն, այլ իրականացվում է ձևական դատ, ցույց տալ, որ այստեղ ինձ միայն չեն դատում են բոլոր հայերին եւ հենց պետությանը, ցույց տալ, թե ինչ գին պետք է վճարեին նրանք, ովքեր կցանկանային մնալ ու ապրել այստեղ Արցախում, չհեռանալ։ Վարդանյանն ասում է, թե վերջին դատական նիստը վառօրինակ էր, թե ինչ տեղի կունենար, եթե արցախցիները մնային իրենց տանը եւ ինչ գին կվճարեին դրա համար։ Շարունակում եմ, երկու արցախահայ իր դեմ ցուցմունք տվեցին, պատմելով անհավանական բաներ։ Ընդ որում նրանք կյանքում ինձ չեն էլ տեսել, բացի այդ նրանք իրենք էին գտնվում սարսափելի վիճակում, բայց հանդես եկան դատարանում եւ ես նրանց շատ խղճացի։ Մարդ ամեն ինչի համար ինչ որ գին է վճարում։ Այն հայ օրինակը, որին ձերբակալել տարել էին հենց Կարմիր խաչի ավտոմեքենայից ու դատապարտել 15 տարվա ազատազրկման։ Եվ այս երկու անձանց օրինակը պարզ զգուշացում է, որ ձեզ ձեր տներում հանգիստ թույլ չէին տա ապրել։ Վարդանյանն առաջինը առանձնացնում է հենց այն, որ կարողացավ ցույց տալ, թե ինչ կարժենար Արցախից չհեռանալը։ Երկրորդը ցույց տալ, որ սա ոչ թե դատավարություն է, այլ ձևական դատ եւ իմ պահանջները, իմ միջնորդությունները քննարկելու իմ օրինական իրավունքի հերթական մերժումը ցույց է տալիս, որ այստեղ դատավարություն չի լինելու։ Այս շոուն շարունակվելու է անկախ ամեն ինչից։ Վարդանյանը հղում անելով Ադրբեջանի իշխանության պաշտոնական ներկայացուցչի ելույթին արդեն համոզված պնդում է, որ դատն իրականացվում է ոչ թե 15 գումարած մեկի, այլ Հայաստանի դեմ որպես պետության ընդհանրապես ցանկացած հայի դեմ։ Հետո դիմում է Հայաստանի ժողովրդին, թե Արցախը կորցնելով առաջիկա տարիներին կկորցնենք նաև Հայաստանը, եթե արմատապես չփոխենք մեր վերաբերմունքը էլիտայի, իշխանության, պետության պատկերացումների վերաբերյալ։ Վստահ եմ, որ մեր ժողովրդի մեջ մենք ունենք առողջ ուժեր եւ որ այս ծանր ճգնաժամը մենք հաղթահարելու ենք, ինչպես որ արել ենք բազմաթիվ անգամներ մեր պատմության ընթացքում եւ կարողանալու ենք ոչ միայն պարզապես ապրել, այլև արժանապատիվ ապրել մեր հայրենիքում։ Ռուբեն Վարդանյանը ընտանիքի հետ հեռախոսազրույցի ընթացքում 2 ձայնային ուղերձ է փոխանցել։ Մյուսը նախընտրել է հրապարակել Կիրակի, նաև հայտնել է, որ հաջորդ անգամ կխոսի դատական եզրափակիչ նիստում, բայց միայն այն դեպքում, եթե Արցախում լինեն միջազգային ներկայացուցիչներ։ Տիգրան Կուրգինյան, ժամը լրատվական։